Ինքներ փոթեք այս ջրի համը, բայց շատ չխմեք էլի։ Զորագից հոսող ջուրը տիկին ուրարտուհին օգտագործում է միայն կենցաղում։ Էրեբունի և մայրաքաղաքի մի քանի այլ վարչական շրջաններում բնակիչներ նահազանգում են։ Իրենց հասնող ջուրը խմելու համար պիտանի չէ։ Տարբեր տեղերից բերում ենք, դնում սանհարանը, մենք ենք օգտագործում։ Իսկ այս ջուրը միայն կենցաղային նպատակով։ Մեկ ամսից ավելի է բնակիչները նկատել են ջրի որակն այն չէ։ Նախկինում նման խնդրի չեն բախվել, պնդում են սա առաջին անգամն է։ Առավոտը որ բացում ես, ոնց որ բան գա, տիղմ, տաք, բաբշե խմել հնարավոր չի։ Շատերը բողոքում են աղիքային հիվանդություններից, դրանց թվում նաև ես, արդեն քանի ամիս է չի անցնում, ջրի որակը շատ վատն է, թե համային տեսակետից, թե որակական ավազա գալիս հետը, նստվածքը, որ ասենք ամանները լվանում ես, լավ նստվածք է, իսկ առաջ այդպես բան չկա։ Ես կոնկրետ, որ ասեմ, սրտխառնոց եմ ունեցել, անգամ վերագրում ենք ես ինչ հիվանդությունների, բայց ասում եմ, մեզ բացատրեցին, որ առողջության համար վնասակար չի, վնասակար չի, բայց վատ ենք զգում։ Որ ասենք լցնում ես կացայի մեջ եռացնես ջուրը, կացայի եռալուց հետո կացայի 4 կողմը, ինչքան իր մակարդակն է, սպիտակ քառը բռնում, նստվածք, այսինքն սպիտակ նստվածք է բռնում։ Եթե ծորակն օգտագործում ես ու ասենք կաթիները ընկնեն ծորակի վրա, չէ՞, չորանալուց հետո սպիտակ հետ կա մնում։ Այսպիսի բան դեռ չի եղել։ Էրեբունի ու Մաղթյուրի մոտ օրվա տարբեր ժամերի հերթեր են։ Մարդիկ տարաներով խմելու համար գառնիի ջուր են տանում, որակն անհամեմատելի է, ասում են։ Ջրի որակը ցածր է ու ոչ միայն բողոքում, խմելու ջրի որակից ստամոքսի, այսպես ասած, ցավեր են առաջացել շատերի մոտ։ Այս ջուրը վեդի արտեզյան ջուրը, անհամ ջուրը, սա գառնի ջուրն է, իհարկե համով ջուրը, աղբյուրների սառը ջուրը։ Սովորաբար ամեն տարի ամառս է ցածր։ Հայաստանի ջուրը լավն է, ուղղակի այս ջուրը քերես ջուր լավն է։ Վեոլիա ջրից պարզաբանում են, մատակարարվող ջուրը միանգամայն համապատասխանում է սանիտարական նորմերին։ Հարցի մյուս կողմն է, որ փակ լեռնային, բաց մակերևույթային գետերից կամ արտեզյան ավազանների խորքային հորերից եկող ջուրը որակապես փոքրին զիջում է լեռնային աղբյուրների ջրին։ Շոքերին ջրի ջերմաստիճանի բարձրացմամբ պայմանավորված դրա մեջ տարալուծված հանքային նյութերի համը ավելի սուր է զգացվում, շփոթության մեջ գցելով սպարողներին և առաջացնելով նրանց դժգոհությունը։ Հարկ է նշել նաև, որ մակերևութային գետերի ջրերը սպարողներին մատակարարվելուց առաջ նախնական մշակում են անցնում ջրի մաքրման կայաններում։ Իսկ խորքային հորերի դեպքում խոսքը ջրի որոշակի կոշտության մասին է, որը չի գերազանցում սահմանված մակարդակը։ Ջրամատակարարող ընկերությունը հավաստիացնում է, ջրի որակը վերահսկում են 1 կենտրոնական, 6 մարզային և 21 տեղամասային լաբորատորիաները ամեն օր։ Ընթացիկ տարում լաբորատոր հետազոտություններով սանիտարական կանոնների և նորմերի պահանջների շեղումներ չեն արձանագրվել։ Վեոլիայում նաև վստահեցնում են, ամռան թե սեզոնից հետո խնդիրը կկարգավորվի։ Հերմինե Ղարիբյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։